Քնած ես իմ սեր։ Չէ։ Բայց զոնքաշները գնացին։ Դավիթ, անպայման պետք է ինձ ամաչացնեիր, հա՞։ Չէ, բայց ինչ եմ արել որ։ Հեչ, ոչ մի բան։ Ես անընդհատ փորձում եմ իրավիճակը փոխել, իսկ դու քոնն ես շարունակում։ Լավ կատակ էի անում։ Հոյակապ կատակ էր։ Նեղացել ես։ Չէ։ Խմած ես։ Մի քիչ։ Ինչ։ Հիմա ամեն օր խմած ես գալու, հա։ Չէ։ Հիմա էլ դրան սովորեմ։ Նայ, դու գիտես, բայց Դավիթ, էս առաջին դեպքը չի։ Սովորություն ես դարձրել։ Եթե խնդիրներ ունես, այդ չի նշանակում, որ խմելով պետք է լուծես։ Այսպես որ շարունակվի, չգիտեմ, երևի հարբեցող կդառնաս։ Ինչ։ Քժվել ես կյանք։ Ինչի ես այդպես անում։ Ինչի ես խմում։ Դե ընկերոջս տեսա, մի երկու բաժակ խմեցինք, էլի։ Իսկ մամայի մոտ ինչի ուրիշ մարդ դարձար։ Կռվում ենք։ Չէ։ Կռվում ես դու։ Ես հանգիստ քեզ հետ խոսում եմ, ով ա կռվում որ։ Ճիշտն ես ուզում։ Ասա։ Խմել եմ, որովհետև մանթոյի ու ջղայնացած։ Ինձ ոչ մի տեղ գործի չեն ընդունում, դու հասկանում ես այդ ինչա։ Չգիտեմ ինչ եմ անելու։ Նու լեմ հետ պատկերացրա, էլի, միչև եպ եմ ես սենց շարունակելու ապրել։ Ես քեզ ասեցի, որ ամեն ինչ լավ կլինի։ Դու ընդամենը երկու օր աշխատանք ես ման գալիս։ Երկու օր։ Երկու օրում արդեն ամեն տեղ եղել եմ։ Ոչ մի բան դուրս չի գալիս, ոչ ոքին պետք չի իմ նման աշխատող։ Ծախ զզվանքով են նայում։ Հոգնել եմ ու այդքանից հետո ասում ես չխմեմ ու շատ չեմ խմել, շատ քիչ։ Դե խմի։ Դե դու ինձ այս մի նեղացի ու ուրախ եղի, որ ես գոնե տանեմ ինձ լավ զգամ։ Ուրախ լինեմ, որ դու խմում ես, չէ՞ երևի։ Այ դու էլի նույն երկն ես երկում։ Մի խոսքով։ Այստեղ դրեք նախապատրաստեց սրավորում ինչ։ Պարոն գնում, եթե տուն եք գնում, ես էլ հա ձեր հետ գամ։ Երկե։ Սոնային Վահուշչյան տեսել, կարոտել եմ։ Գնանք։ Արևիկը չի գալիս։ Արևիկն արդեն գնացել է։ Հա։ Սոնան շատ կուրախան է։ Ամեն դու մեր նոտումը չես տեսել, չէ։ Չէ, չեմ տեսել։ Դե գնացին, ստեսություն։ Հաջողություն առաջան։ Ստեսություն։
սիրուն եղավ, չէ՞, Արև Սեղանը։ Ուհում, շատ։ Ման պապան ասաց, որ հիմա կգա։ Հա, Արև, Աննան էլ ա գալու մեր տուն։ Պարզա։ Ման պետք չի տենց տագնապած ինձ վրա նայել։ Դու գիտես, որ ես Աննայի հետ ոչինչ չունեմ կիսելու։ Արև, ես քո սուր լեզուն շատ լավ գիտեմ։ Մամ, վերջ, այդ անցավ, գնաց, մոռացի։ Դե լավ, գնա սպասքն էլ բեր ու Սոնային ասա, թող իջնի։ Սոնան մինչև հիմա ընկերուհու հետ է։ Լուրջ։ Հա, լավ, մամ ջան, դե ես գնամ։ Անի, ես քեզ խոստացել էի, որ հետդ կգամ, ինչ-որ մի տեղ կգնանք, բայց ուզում եմ Սոնային տեսնեմ։ Ոչինչ, Անի, ես ուղղակի ուզում էի քայլել, որ ուշ գնայի տուն, որ միանգամից քնեի։ Ինչու խնդիրներ կան։ Դե, ինձ թվում է մայրս արդեն խնդիր է, այն էլ անլուծելի։ Լավ, դե դուք գնացեք, ես էլ մի քիչ զբոսնեմ։ Գուցե մեզ հետ գաս։ Ես Ես ինչո՞ւ։ Հետո երեկան Նարեկը քեզ տուն կտանի։ Հա, Վարդանն էլ ա գալու, կամ էլ Վարդանը։ Չգիտեմ։ Իսկ ես գիտեմ, գնանք։ Չեմ ուզում, որ Աբոն անընդհատ փողվարկի ինձ։ Հիմա գիտեմ, որ ոչ մի բան չի ուզում դրա փոխարեն։ Բայց չեմ ուզում, որ ուղարկի։ Ինչ անեմ, պետք է մի բան մտածեմ, աշխատել է պետք, էլ փող չկա, մեքենան ծախել չեմ կարա, չեմ էլ ուզում իմանան, որ փող չունեմ, որից էլ չեմ վերցնի։ Պետք է գնամ, ուրիշ երբ չկա, պետք է գնամ։ Ես մամ այս համար այս։ Ես բոլորից տամ։ Հա, բոլորից տվեք, բայց մի օրվա։ Լավ, հասկացա։ Ես եմ մեղավոր։ Մեղավորության արդյունքը չկա։ Հիմա բոլորս միասին կընտրենք։ Ես բարձրանամ Սոնայի մոտ։ Վերև ու՞մ ա, չէ՞։ Երևի։ Լավ, համ էլ կնայեմ վերևը։ Շատ գեղեցիկ տուն ունեք։ Հա։ Կարող ես գալ ընտրելու, երբ ուզես։